Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող։ Սահմանին իրավիճակը չի հանգուցալուծվում, բայց տպավորություն է, որ մենք սովորել ենք ապրել պատերազմի զուգահեռ։ Եվ սա ունի թե դրական, եւ թե բացասական դրսևորումներ։ Իսկապես, սահմանում կրակոցներ են, բայց այդ նույն պահին Երևանում ազատ սրճարան կամ ռեստորան դժվար է գտնել։ Բոլոր զվարճանքի վայրերում կյանքը երում է։ Սա բացասական է։ Իսկ դրականն այն է, որ մենք ձեռք ենք բերել իմունիտետ։ Օրինակ, երբ սահմանում կրակոցներ են, չմոռանալ կորոնավիրուսի դեմ պայքարել, մտածել առողջության, ուսման, տնտեսության եւ մյուս բոլոր հարցերի մասին։ Ավելին, սահմանում կրակոցները չեն խանգարում քաղաքական իրավիճակը կայունացնել։ Մենք ձեռք բերեցինք փորձ, թե ինչպես նման պայմաններում կազմակերպել ընտրություններ, ձևավորել խորհրդարան, արդեն հին իշխանություն, բայց նոր ընդդիմություն։ Իսկ թե ինչպիսին կլինի այն առաջիկայում, կփորձենք հասկանալ առաջիկա օպերների ընթացքում։ Եթերում իմպուլս վելուցականն է, ես Վաչիկ Գրիգորյանն եմ։ Տաղավարում կզրուցենք նոր ձևավորվող 8-րդ գումարման ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանի հետ։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերացնելու։ Տիկին Մկրտչյան, երկու օրից նոր խորհրդարանը կմեկնարկի իր աշխատանքները։ Ինչ նոր քաղաքական մշակույթ եք դուք բերելու եւ ինչով է տարբերվելու այս խորհրդարանը նախորդներից։ Շնորհակալ եմ հարցի եւ հրավերի համար։ Գիտեք, երբ ասում եք քաղաքական մշակույթ, քաղաքականություն, այդ ամեն ինչ ինձ համար սկսել է խորթ դառնալ այն պահից, երբ մեր քաղաքական դաշտում հայտնվել է կապիտուլանտ Նիկոլը, ով ուղղակի քանդել է ցանկացած տեսակի քաղաքական մշակույթ, ում համար չկան քաղաքական եւ իրավական տրամաբանություններ, այլ կա միայն ցանկություն, որը պիտի տեղավորվի հնարավոր ձևական իրավական եւ ձևական քաղաքական շղթաների մեջ։ Այն իրականությունը, որում ապրում ենք մենք, շատ հստակ անուն ունի, դա ջախջախված հասարակությունն է, քայքայված պետականությունը եւ կապիտուլացված երկիրը։ Սա է իրականությունը, ներողություն, եւ մենք այս իրականությունից փախչել չենք կարող։ Դա վերացական հասկացություններ չեն։ Այդտեղ ոչ դուք եք մեղավոր, ոչ ես, եւ ոչ էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ինչպես այս կապիտուլանտները փորձում են մեզ համոզել։ Կան հստակ մեղավորներ, սա հստակ քայլերի արդյունք է եղել։ Դրանց դիտավորության եւ անզգուշության մասով հետագայում ես շատ մեծ հույս ունեմ, որ քնչական մարմինները մաքրվելուց եւ այս կապիտուլանտից ազատվելուց հետո կկարողանան պարզել, բայց մենք այո ապրում ենք ջախջախված իրականությունում։ Եվ երբ խոսում ենք քաղաքական մշակույթի մասին, ի՞նչ տեղի ունեցավ, հա, մեզ մոտ ոչինչ չփոխվեց բացի մի բանից։ Դավադիր խմբակը իշխանազավթ կարողացավ հերթական արտահերտ ընտրություններով, կեղծված արտահերտ ընտրություններով ապահովել սեփական խմբակի վերարտադրությունը, սեփական խմբակի մոտ գտնվելը իրենց շատ սիրելի պարգևավճարներին եւ այն աթոռներին մնալ, որոնք իրենք զավթել են։ Մի տարբերությամբ ուղղակի, եթե 2018 թվականի արտահերթը ինքը կարողացավ ստով կեղծիկով ու մանիպուլյացիայով մեծամասնություն կազմել, այստեղ կար իհարկե տարբերություն, այստեղ տարբերությունը այն է, որ 2021 թվականի արտահերտ ընտրություններում արդեն փողը եւ հասարակության նկատմամբ ճնշումն ու վախը Նիկոլին բերեցին հերթական իշխանազավթման։ Տեսեք, Տիկին Մկրտչյան, ձեր խոսքի բովանդակային մասին, եթե չանադառնանք, ուղղակի ձեր պարապաշարը, ուղղակի պարապաշարին հետևենք, դուք օգտագործում եք կապիտուլյանտ, դավադիր, ազգադավ, եւ ես վստահ եմ, որ սա բամբասանք չէ։ Ինչի համար, որտեւ ձեր քաղաքական պայքարի ընթացքում ապացուցել եք, որ դա հրապարակային ամենուր դա կրկնում եք։ Եվ դա ինքնին ձևավորում է քաղաքական մշակույթ։ Եվ եթե այդ մշակույթը տեղափոխվի ազգային ժողով, խորհրդարան, եւ Նիկոլ Փաշինյանն էլ դրան ի պատասխան գա խորհրդարան, ասենք հարց ու պատասխանների ժամանակ եւ ասի դրան ի պատասխան, ասի կապիտուլյանտ եք, հողատու եք, դավաճան եք, Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյան, ինչ ասում եք դուք եք, սա այս խորհրդարանը քանի կոպեկի արժեք ունի, այս խորհրդարանը ինչպես կարող է երկրի առաջ ծառացած խնդիրներին լուծումներ տալ։ Այս հրա մասն է խոսքը։ Իսկ ինչու եք սկսում խորհրդարանից։ Չեք ուզում սկսել Նիկոլ Փաշինյանի բառապաշարից, որ ասֆալտին է փռելու, հազար ներողություն, ինչ-որ կապիտալ շինարարություններ է սկսել, ինչ-որ մարդկանց հետ կապված, այս ճագուճը ձեր գլխին է իջնելու, գործից ազատվելու եք բոլորդ, չգիտեմ, սաղիտ ինչ եմ անելու, հեսա ԱԱՑ-ն կգա, հեսա ոստիկանությունը կգա, այս ամեն ինչ չեք ուզում արդարնալ։ Իսկ այս ամեն ինչը ներողություն
սրանք սպառնալիքներ չեն, սրանք ռեալ իրականություն փաստեր դարձող գործողություններ են, որտեղ որ ինքը գնում էր չագուճ պիտի խփեր, դրանից հետո մտնում էր Նիկոլայ Հպատակ ազգային անվտանգության ծառայությունը, այդտեղ մարդկանց էին ինչ-որ ձերբակալում, մի հատ արտահայտություն են իրենց համար հորինել, քրեական դատավարությանը ընդհանրապես անծանոթ, ասում են պրոֆիլակտիկ զրույցներ։ Այդ ինչ աշխարհում պրոֆիլակտիկ զրույց, ու այդ պրոֆիլակտիկ զրույցը բոլոր այն մարդկանց է, ովքեր որ Նիկոլին համարում են կապիտուլյանտ, բոլոր այն մարդկանց վերաբերել է, ովքեր ասում են ինչ եղավ տղա ջան, Շուշին ո՞նց դարձավ դժգույն ու դժբախտ, ո՞նց եղավ որ Շուշին Շուշայ է, այդ ո՞նց է տենց ստացվում, կամ այդ ո՞նց եղավ որ հազար ներողություն ձեր այդ իրավապահ համակարգը, որը ամբողջությամբ կուրացած է եւ իրավունքի տրամաբանության մեջ ընդհանրապես այլևս գործողություն չի իրականացնում, ցանկացած տեսակի հաղորդում, որը նույնիսկ դրանից մեկի գոյությունը արդեն հիմք է լայնածավալ քնչական գործողությունների, ուղղակի գրում է որ հանցակազմ չկա եւ անցնում է առաջ, ասում են զենք չեք մատակարել, զորք չեք մատակարել, ասում եք լուրեր են պատտվում, որ զորամասերից ոմանց ղեկավարներին բերել եք այստեղ պատերազմի օրերին, ձերբակալել եք, տարել եք ԱԱՑ-ը, հիմա էլ բարձր պաշտոններ եք տվել ՊՆ-ում, այս ամեն ինչը նորմալ է, բացատրեք Ջալալ Հարությունյանի հետ ինչ եղավ, բացատրիք կինը ինչ գործ ունի բունկերում, այս ոչ մեկին չի հետաքրքրում, սրանք այլ հարցեր են, դիգին Մկրտչյան, այդ հարցերին պետք է անդրադառնալ, բայց առողջ մտնոլորտում, տեսեք, եթե դուք ինձ ասեիք Չագուճի եւ մյուս այլ իրերի մասին, որը օգտագործում էր Նիկոլ Փաշինյան, այդ ատելության խոսքը, որ իսկապես եղել է, ես չեմ վիճի այդ առումով, բայց հունիսի 21-ին Նիկոլ Փաշինյանը համերաշխության կոչ արեց եւ ինքը իր անունից խոստացավ, որ հայոյա խոսությանը այլևս վերջ է տալու։ Նիկոլ Փաշինյանը խոստացավ, ես կարծում եմ այս նախադասությունը արդեն մեզ մոտ դիսոնանս է առաջացնում, որտեղ Նիկոլ Փաշինյանը խոստացել էր, որ օրինակ Արցախը չի հանձնելու։ Նիկոլ Փաշինյանը եկել էր ու ասում էր, Նիկոլ Փաշինյանը ի՞նչ պատասխան ենք, ասենք ոչինչ, որ Արցախը հանձնել ես, մենք եկել ենք նստել ենք, մեզ մանդատ էր պետք, հիմա աշխատելու ենք, ոչ։ Հայաստանի Հանրապետությունում պետք է իրերը կոչել իրենց անուններով։ Երբ որ Հայաստանի պետությունում իշխանությունը զավթվել է, այդ իշխանությունը զավթողը չի կարելի գնալ նստել ասել պարոն վարչապետ, ինչպես եք, ինչպես եք դիմելու Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանին եւ մնացած բոլորին դիմելու ենք իրենց իրական անուններով, այս մարդիկ դավադրություն են կազմակերպել, այս մարդիկ եկել են ու խափել են, սադրել են, Արցախը հանձնել են, այս մարդիկ արել են ամեն ինչ, որ նույնիսկ Շուշի հանձնումը համընկնի մեր ճշնամական պետության դրոշի օրվա հետ, այսինքն այս մարդը եթե Ալիևի ընկերն է, մենք ո՞նց չասենք որ դու Ալիևի ընկերն ես, այս մարդկանց այդ ուսապարկերի ֆրակցիան մեզ համոզում էր, որ գիտեք ինչ, 44 օրյա պատերազմի քննություն հիմա չի կարելի իրականացնել, որտեղ պիտի քաղաքական իշխանություն փոխվի, շահարկումների տեղի չտան, իսկ մի երկու օր առաջ ինչ են հայտարարել, իրենք իրենց հակասում են, ասում որ ոչ, ստեղծելու ենք, գիտեք ինչու են ստեղծում, որտեղ պիտի քաղաքականապես էլ այս հարցը փակեն, իրավական առումով փակել են բոլոր դատախազներին արգելել են պարզապես ցանկացած իրավական գործընթաց սկսել, հիմա հայ հասարակությունը ուղղակի երում է բոլոր տեսակի հարցերից, որոնք պատասխաններ չունեն ոչ 44 օրյայից առաջ, ոչ 44 օրյայի ընթացքում եւ ոչ էլ 44 օրյայից ամիսներ անց պատասխաններ չկան։ Դուք արդեն մանդատը ստացել եք, եթե դուք ազաժով եք ձևավորվում, ինքդ այդ մաս կազմեք, լրատվամիջոցների մեջ խնդրեմ մեր հարթակնել ձեզ, եթե դուք ունեք փաստեր, որոնք դուք չեք կարողանում արծարծել եւ թղթին հանձնել հանձնաժողովի եզրակացության, դուք եկեք մեր տաղավարում բարձրաձայն եք, հազար ներողություն ձեր տաղավարը եւ ոչ էլ ես քնչական գործողություններ իրականացնելու իրավազորությամբ եւ լիազորությամբ պոշտված չենք, երբ որ մարդիկ հրապարակային, այո, նաև օգտագործելով լրատվական հարթակները, ներկայացնում են հանցագործության մասին հաղորդումներ, այդ հաղորդումների վերաբերյալ դատախազությունը կարճ ու կոնկրետ պատասխանում է, որ հանցակազմ չկա, չի կարող քրեական գործ անգամ հարուցվել, գիտեք ինչ, որտեւ վերևից կա պատվեր, որ չի կարող որևէ բան քննվել, քնիչ հանձնաժողովը դրա համար չի կազմավորվում, ուրեմն ազգային ժողովի կանոնակարգ օրենքով քնիչ հանձնաժողովը ի սկզբանե տրամաբանական տեսանկյունից ինքը ընդդիմության գործիք է, ինչու, որտեվ ընդդիմությունը չունի դատախազություն, ընդդիմությունը ներկայացուցիչներ չունի ռազմաքաղաքական էլիտայում եւ ինչի՞ց օգտվեք այդ գործիքից, ընդդիմության գործիքից, իհարկե, բայց երբ որ մենք խոսում ենք դրա մասին, մենք անպայմանորեն պիտի հիշենք, որ այդ քնիչ հանձնաժողովը ուղղակիորեն օրենքով արգելված է ցանկացած իրավական փաստակազմի քննություն, որը կարող է դրվել քրեական գործի շրջանակներում կամ այդ քրեական գործի քնչական մարմինների իրավասությունների տիրույթ համտում, ցանկացած հարց, որ ես կբարձրացնեմ, կամ ցանկացած այլ
ընդդիմադիր կբարձրացնի, իրենք կասեն դա գնում է քնչական։ Քնչականում դա ակնհայտորեն մեռնում է եւ մեռել է եւ մենք դա հիմա տեսնում ենք, իսկ սա ինչ է, սա հերթական անգամ քաղաքական առումով թաղել է ցանկացած տեսակի առողջ եւ իրական խոսք, որը կարող է հնչել 44 օրի հետ կապված։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն բռնազավթված մեծամասնության մասին ազգային ժողովի, Նիկոլի մոտ այնքան էր խնդիր դրված ձևավորել իշխանություն, որ ինքը իր ուժերը ուղղակի չհերիք հետ, ոչ փողը, ոչ էլ այդ կառավարման համակարգը, վարչական ռեսուրսը չբավականացրեց, որպեսզի ինքը նաև կարողանա իրեն հարմար ընդդիմություն ընտրել այն բոլոր հաճախորդներով, որոնցով ինքը մասնակցում էր ազգային ժողովի ընտրություններին։ Շատ մարդիկ պարզապես այդտեղ գրանցված էին մեզնից ձայն փախցնելու եւ հետո Նիկոլին ազգային ժողովում մեծարելու, աղոթելու եւ տարբեր տեսակի գեղեցիկ նախադասություններ հնչեցնելու համար։ Դա իր մոտ չստացվեց։ Այդ մասով այո, ինքը ունի մեծ խնդիրներ, որտեղ ես չեմ պատրաստվում մտածել, որ գիտեք ինչ, դե ինչ եղավ, եղավ։ Հիմա իրենք իրենց իշխանությունով ինչ են փորձում։ Փորձում են հայ հասարակությանը համոզել, որ դե ինչ եղավ, եղավ, էլ եկեք նոր էջով սկսենք։ Լավ, այդ հարցերի պատասխանները ինչ է կարողանալ։ Իրենք գործել են ծանր հանցագործություններ, եւ այդ ծանր հանցագործությունները որևէ մեկը չի պատրաստվում մոռանալ եւ իրենք դրանց համար պատասխանատվության են ենթարկելու։ Դուք ասում եք ինչ պիտի արվի, շատ պարզ։ Որևէ դեպքում, որևէ գործիքակազմ չպետք է ծառայի այլ նպատակին, քան Նիկոլ Փաշինյանին, այդ դավադիրին, ուղղակի իրավապահ համակարգի դուրը տանելն է եւ վրընդելն է այն բռնազավթած աթոռից, որը ինքը արդեն 3 տարի պահում է։ Եթե նման նպատակասլացություն ունեք այդ խնդիրը իրագործելու, ինչու վերցրեցիք մանդատները։ Հրաժարվել եք մանդատից։ Ինձ ասեք մանդատից։ Եվ լեգիտիմացրեցիք Նիկոլ Փաշինյանի հաղթանակը։ Մենք լեգիտիմացրել ենք Նիկոլ Փաշինյանի հաղթանակը այն պարագայում, երբ որ բոլոր արտախորհրդարանական ուժերը գնացել եւ շնորհավորել են Նիկոլ Փաշինյանին, հա։ Մենք միակ մարտիկ ենք եղել, չհաշված նաեւ այն 3 դիմումները, որոնք եղել են սահմանադրական դատարանում, որոնք բոլոր հնարավոր ձևերով փորձել են վիճարկել այս խայտառակ ընտրությունները։ Բայց սահմանադրական դատարանը տարակ մի բան է արել, սահմանադրական դատարանը ասել է ճիշտ եք ասում, օրինակ պատիվ ունեմ, ոչ հավասար են եղել, ոչ էլ ազատ։ Օրինակ, դատախազության միջամտություն հնարավոր է եղել, ԱԱՑ-ի եւ ոստիկանության անհամաչափուշ հնարավոր է եղել, բայց ինչի են ժամանակ չէիք ասում։ Հարցնենք ում պիտի ասենք, հարգարժան դատարան, բարձր դատարան, ասում է դե երևի ԱԱՑ-ին ու ոստիկանությանը պիտի բողոքեիք։ Ասում ենք բարձր դատարան, Նիկոլ Փաշինյանի բառապաշարը լսել եք, վախեցնում էր մարդկանց։ Մենք ունենք փաստեր, փաստերը ներկայացրել ենք, չի հերքվել որևէ փաստ, որ անհարկի միջամտություններ են եղել իրավապահ համակարգի կողմից, ՍԴ-ն ասում է, դե հա, այդ ամեն ինչը եղել է, բայց դե ամեն դեպքում հո իրանք ընտրող ինչ են սպառնացել, իրանք ընդդիմադիրին են սպառնացել։ Այսպես լսում ես, սա հայտարարություն է։ Ու գիտեք ինչն է վատը։ Ես ձեզ ավելի վատ մի բան ասեմ, ներողություն, ու ՍԴ-ի այս որոշումը իհարկե հիմա շատ վատ իրականության առաջ մեզ կանգնեցրեց, բայց իրենք իրավական առանց հասկանալու, որտեվ այդ կազմը լեգիտիմ չի, որտեվ Նիկոլ Փաշինյանը իրենց այնտեղ դրա համար էր նստածրել, առանց հասկանալու իրենք իրավական նախադեպ սարքեցին վաղը միսուր Հայաստանի Հանրապետությունում հնարավոր անցկացվող բոլոր ընտրությունների մասով, այսինքն կարելի է այդ ընտրություններում սպառնալ, այդ ընտրություններում դատախազն ու ոստիկանը կարան ցուցակագրեն Նիկոլ նման մեկի համար ընտրության մասնակիցներին, այսինքն ընտրություն կազմակերպի իրավապահ համակարգ ու դա կհամարվի նորմալ։ Տիկին Մկրտչյան, թույլ տվեք նկատել, որ երբ որ սահմանադրական դատարանը, օրինակ, ընդդիմությանը հաճո ինչ որ որոշում է կայացնում, օրինակ Ռոբերտ Քոչարյանին քրեական հետապնդումից 300.1 հոդվածով ազատում է եւ այդ հոդվածը հակասահմանադրական է ճանաչում, սահմանադրական դատարանը լավն է, բայց երբ որ իշխանության ընտրությունների արդյունքները արձանագրում է, այդ ժամանակ դառնում է խայտառակություն, բայց նույն սահմանադրական դատարանի մասին է խոսքը։ Ես խնդրում եմ շփոթության մեջ չգցել, այստեղ սահմանադրական դատարանի լավը, պուպուշը կամ վատը լինելու մասին չի ընդհանրապես, այստեղ խոսքը գնում է հետեւյալի մասին։ Երբ որ սահմանադրական դատարանը սեփական որոշման մեջ ասում է՝ «Պատիվ ունեմ Դաշինք, դուք ճիշտ եք ասում, սա եղել է, ու սա չի հերքվել, որևէ մեկը չի հերքում»։ Կենտրոնական տրական հանձնաժողովի ներկայացուցիչը կանգնում ասում է՝ «Դե մեր գործը արձանագրելն է, արձանագրել ենք»։ Երրորդ կողմի ներկայացուցիչը դուրս է գալիս, ասում է՝ «Դե գիտեք ինչ, հա, այդ ամեն ինչ եղել է, բայց դե մենք արդար ենք հաղթել»։ Այսինքն այդ ամեն ինչը ընդունվում է եւ իրավական առումով վերվում է կոնկրետ տրամաբանական եզրակացության, բայց ՍԴ-ն է տրամաբանական եզրակացությունը շարադրելով վերջում ասում է, ոչինչ, մենք ամեն դեպքում այս հաղթանակը պետք է արձանագրենք, սա հայտարարություն է։ Եվ այստեղ խոսքը ՍԴ լավը կամ վատը չլինելու մասին չի։ Ես առաջի օրվանից ասել եմ, որ սահմանադրական փոփոխությունները, որով փոխվեց ազգային ժողովի կազմը, այսինքն անցումային դրույթները փոխվեց սահմանադրության, դա անօրինական է։ Եվ այդ մարդկանց գործը հիմա գտնվում է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում։
Հիմա դուք հասկանում եք, այստեղ երբ որ դուք սկսում եք արդեն հազար ներողություն, բայց այդ նիկոլական մանիպուլատիվ իրականության շրջանակներում որևէ բան դիտարկեր, այսինքն ես երբեք ոչ չեմ, ես երբեք ոչ չեմ, եթե փաստեր եք դիտարկում, ուրեմն հիշեցրեք, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը վախեցնում դատավորներին քնչական մարմիններին, հիշեցրեք, ինչպես է դատարանները շրջափակելու կոչ անում, այսինքն այդ մարդիկ գտնվում են տոտալ վախի մթնոլորտում, եթե իրենք անեն որևէ որոշում, որը դուրս է Նիկոլ Փաշինյանի ցանկություններից, այդ անմեղսունակը հնարավոր է դատանը շրջափակելուց մինչև այդ մարդկանց հարազատների հանդեպ քրեական գործեր ու հաշվեհարդար իրականացնի։ Դուք չեք տեսնում ինչ է կատարվում։ Որևէ դատավոր չի կարող Նիկոլ Փաշինյանի ցանկությունից դուրս գործել։ 3-4 օր առաջ վերաքննիչ դատարանի, ամբողջ վերաքննիչ դատարանի էլեկտրոնային համակարգը արգրավել է անհասկանալի մի գործով, որը կապ չունի գոյություն ունեցող հնչեղ գործերի հետ։ Ինչ որ եկել են ասել, այ հիմա պետք է, ասա հրատապությունը հենց հիմա է։ Մի օր հետո իրանց նշանակած սիրելի այդ դատարանի նախագահան մակագրել է Քաջանի քաղաքապետի գործը այն դատավորին, որը որևէ անգամ Նիկոլ Փաշինյանին հակառակ որոշում չի կայացրել եւ բնականաբար տրամաբանական որոշում։ Հիմա դուք ուզում եք ասել, որ սա պատահականություն է, որ հիշել են, որ այ հենց այս պահին պետք է այդ համակարգիչները եւ էլեկտրոնային համակարգը արգրավել։ Ես պատահականություններին հազվադեպ եմ հավատում։ Տիկին Մկրտչյան, տեսեք, դուք առաջարկում եք ստեղծել Արցախի հարցերով մշտական հանձնաժողով։ Ինչու՞։ Որն է նպատակը։ Մի պարզ պատճառով։ Նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն խայտառակ փաստաթղթից հետո դավադիր Նիկոլը իր խմբակով ամբողջությամբ մոռացել է Արցախի գոյության մասին։ Իրենք իրենց վրայից գցել են Արցախի պետականության հարցը եւ մոռացել են հայ ժողովրդի առաջ ծառացած այս վտանգը մեր պետականության ուղղակի թողնելով անտերության մեջ երկու կողմից ճշնամիներով շրջապատված։ Իրենք որևէ անգամ չեն օգտագործել Արցախի Հանրապետություն բառակապակցությունը, նույնիսկ արտաքին գործերի նախարարության այդ չեղած արտաքին գործերի նախարարության պաշտոնական հայտարարությունների մեջ այլևս օգտագործում են Ղարաբաղի տարածք արտահայտությունը։ Այսինքն իրենք կործանել են մի ամբողջ Արցախի Հանրապետություն եւ որևէ դեպքում չեն ցանկանում առաջ տանել գոնե այս մարդկանց ինքնորոշման եւ ազատ ապրելու իրավունքը։ Եվ երբ մենք այս ամենը բարձացնում ենք, մենք ուզում ենք ընդամենը մեկ բան՝ ցույց տալ նախ միջազգային հանրությանը, որ այս պատերազմի խայտառակ արդյունքները, որը ձևավորվել է թուրք-ադրբեջանական ահաբեկչական խմբավորումների միջոցով, այն տարածքները, որոնք բռնազավթվել են Արցախի Հանրապետությունից, չեն կարող դե ֆակտո իրականությունից տեղափոխվել դե յուրե իրականություն։ Եթե մեզ, եթե այս ազգային ժողովի մեծամասնությունը որոշեց, որ իրենց Արցախի հանձնաժողով պետք չի, սա եւս մեկ անգամ ապացույցն է նրա, որ իրենք իրենց ուղղակի Արցախը պետք չի, որովհետեւ այդ մարդիկ, երբ որ նույնիսկ պատերազմի ժամանակ Արցախ են գնում ու դրա համար վերցնում են ճանապարհածախս, սա խոսում է մի բանի մասին, որ իրենց ոչ Արցախը հետաքրքիր եղել, եւ իրենք այն մարդիկ, ովքեր խոսում են, հա, օթուն կախված լուրերի համաձայն, որ օպերատիվ կապ կա ընդհատ Ալիևի միջև եւ այս մարդը կոնկրետ պայմանավորվածություն ունի, դրա մասին խոսեց նաեւ Պուտինը մեր համար ցավոտ զիջումների հետ կապված, այսինքն այս մարդը ունի կոնկրետ պայմանավորվածություններ եւ ոչ միայն մեր թշնամիների հետ, այլ այդ թշնամիների հետ պայմանավորվածությունը ձեռք է բերել նաեւ դրսում մեր բարեկամների, մեր դաշնակիցների ներկայությամբ, եւ ինքը գալիս է այս ամեն ինչը ավարտելու համար, եւ իրեն այս ընտրությունները եւս մեկ անգամ պետք էին, որպեսզի առաջին կապիտուլացիոն շրջանը ինքը մարսի, եւ հիմա սկսում ենք երկրորդ կապիտուլացիա։ Տիկին Մկրտչյան, տեսեք, հանձնաժողովները լինում են պրոֆիլային, չէ՞, ասում ենք պրոֆիլային հանձնաժողովներ։ Արցախը պրոֆիլ չէ, Արցախը պետություն է։ Մենք համարում ենք, որ Արցախի Հանրապետությունը առանձին պետություն է։ Արցախը հանրապետություն է կայացած դեֆակտո։ Մենք այդպես ենք հիմա համարում։ Բացի մենք իշխանությունը չի համարում։ Մենք հայ ժողովուրդը իշխանությունը, իշխանությունը կհարցնեմ ինչպես է համարում։ Բացեմ հարցը, սկա տնտեսական հարցերի հանձնաժողովը, որտեղ եւ ազգային ժողովը օրենսդիր մարմին է, որտեղ օրենքներ են գալիս տնտեսական հարցերի վերաբերյալ, այնտեղ հավանության են արժանում։ Նույն իրավական հարցերին համապատասխանաբար եվրոինտեգրման հանձնաժողովը պայմանագրեր է վավերացնում, եվրասիական ինտեգրման հանձնաժողովը եւս արդեն ԵԱՏՄ շրջանակներում։ Ինչ օրենքները քննարկվելու Արցախի հարցերով մշտական հանձնաժողովում եւ ինչ օրենքների հավանություն տալու Արցախի հարցերով մշտական հանձնաժողովը։ Խնդրում եմ 1 կամ 2 օրինակ, որպեսզի հասկանալի լինի գոնե այս իմաստը։ Շատ լավ։ Նախ մշտական հանձնաժողովի էությունը պետք է մենք այստեղ պատկերացնենք ու հասկանանք։ Մշտական հանձնաժողովները դրանք միայն օրինագծեր քննող եւ դրանց վերաբերյալ գլխադասային եզրակացություններ տվող գլխադասային հանձնաժողովներ չեն։ Յուրաքանչյուր գումարման ազգային ժողով իր առաջնահերթությունների
ծրագրերի համապատասխան հնարավորություն ունի մինչև 12 մշտական հանձնաժողով ձևավորել, ինչը նշանակում է, որ ինքը որպես միակ առաջնային մանդատ ունեցող պետական իշխանության համակարգում օրենսդիր մարմին իրավունք ունի նախանշելու այն հիմնական ուղղությունները, այն հիմնական կարևոր նպատակները, որոնց իր գործադիրը եւ ոչ միայն գործադիրը բոլոր հնարավոր իրավական եւ քաղաքական դիվանագիտական նաեւ օղակներով հասնելու են։ Ձեր ասած տրամաբանությամբ մենք պետք է ունենանք մի հատ իրավական հարցերի հանձնաժողով, մի հատ արտաքին կապերի հանձնաժողով, օրինակ մի հատ պաշտպանության հանձնաժողով։ Մենք արդեն բավական տևական ժամանակ է ունենք պրակտիկա, երբ նույն այդ մարդու իրավունքների հանձնաժողովը առանձնացված է պետաիրավական հարցերի հանձնաժողովից։ Ո՞վ ասաց, որ պետաիրավական հարցերի հանձնաժողովը չի կարող միավորվել մարդու իրավունքների։ Չէ, մենք տեսել ենք ինչ օրենքներ են այնտեղ քննարկում։ Ես հիմա կոնկրետ հարց եմ տալիս Արցախի հարցերով մշտական ազգորով ինչ օրենքներ են քննարկում։ Կան ծանրաբեռնված հանձնաժողովներ, օրինակ ինչպես նին վերած օրինակներ, ես դա պատահական չասեցի։ Պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը, որի բաժին է հասնում ընդհանրապես ազգային ժողովի այդ 5 տարիների գումարման, երևի թե օրինագծերի կեսի քննարկումը եւ գլխադասային հանձնաժողով հանդիսանալու հարցը։ Բայց միևնույն ժամանակ մենք առանձնացրել ենք մարդու իրավունքները որպես գերական նպատակ, որպես բարելավման, իրավական բարելավման ոլորտ եւ ուղղություն մեր երկրում, եւ դա առանձնացրել ենք դրանից, ճիշտ է։ Հիմա ինչ վերաբերվում է Արցախին, նորից եմ կրկնում, մշտական հանձնաժողովը օրենք միայն քննելու համար չի։ Մշտական հանձնաժողովը ցույց է տալիս պետության առաջնահերթությունը, արդյոք այդ երկիրը եւ այդ երկրի իշխանությունը, այդ երկրի ժողովուրդը, որտեղ մենք առաջնային մանդատով ոշտված պետական կառավարման մարմին ենք լինելու, արդյոք օրենսդիր մարմին եք լինելու, առաջին հերթին դուք օրենսդիր մարմնի ներկայացուցիչ եք լինելու, եւ այդ հանձնաժողովը պետք է ներկայացնում ազգային ժողովի լիազորությունը, ազգային ժողովը խորհրդարանական պետությունում, ոչ, ազգային ժողովը խորհրդարանական պետությունում գործադիրի նկատմամբ վերահսկողություն իրականացնող մարմին է, գործադիր նշանակող մարմին է, այսինքն այն բոլոր հարցերի շրջանակը, որ կարող է լինել գործադիրի իրավասության եւ լիազորությունների շրջանակներում, դրանք քննության եւ քննարկման առարկա կարող են մշտական հանձնաժողովի լիազորությունների դիրույթում։ Մենք ունենք Արցախի հանձնաժողովի կարիքը մի պարզ պատճառով, որտեղ մենք Հայաստանի Հանրապետությունը պետք է հստակ դիրքորոշում ունենա Արցախի ինքնորոշման եւ Արցախի հիմնախնդրի լուծման հետ կապված։ Որևէ մի պետական մարմին դուք ինձ չեք կարող նոյեմբերի 9-ից հետո մեջ բերել, ով որևէ կերպ ուղղակիորեն ներգրաված է Արցախի խնդիրները լուծելու մեջ։ Ինչ որ վերացական, անընդհատ վերացական, հա, սա պիտի անենք, նա պիտի անենք, չգիտեմ, Մուրադովին ենք հանձնել Արցախը։ Նիկոլը հանձնել է Արցախը ուղղակի Մուրադովին, իրան հետաքրքիր չի էլ։ Ինքը Արցախից ինչքան որ կարող էր քամեց, Արցախը տվեց ճշնամուն, թողեց ճշնամուն։ Հիմա ասում եմ, դե կարող եք ձեր հարցերը, չգիտեմ, մեր դաշնակիցների հետ լուծել։ Չէ, ես առարկայական պատասխանը յատեմ գալուն, թե ինչ անելու Արցախի հարցերը մշտական հանձնաժողովը։ Չէ, դուք ասեք ինչ անելու, դուք ասեք ինչ է կոնկրետ ինչ անելու։ Ես ասացի Արցախի հարցերով մշտական հանձնաժողովը եւս մեկ իրավական ստատուս է տալու Հայաստանի Հանրապետությունում Արցախի հետ կապված հիմնախնդրի լուծմանը, կարգավորմանը, եւ այդ հանձնաժողովը ցանկացած պահին գործադիր իշխանության նկատմամբ կարող է իրականացնել վերահսկողություն կապված այն հարցերով, թե ինչ են անում Արցախի հիմնախնդրի հետ կապված։ Մեր արտաքին գործերի նախարարությունում, եթե չկա այդ նախարարություն իհարկե, բայց ենթադրենք հիմա այս կապիտուլանտը կձևավորի իր իշխանազավ ինչ-որ մեկին, կբերի կնշանակի այդտեղ։ Հիմա որևէ մեկը կարող է իրավական հիմքով կանգնել ու ասել մեզ ներկայացրու Արցախի հետ կապված ինչ ես արել։ Այդ անդադ խոսում են գախնի զիջումներից, գախնի փաստաթղթերից։ Հիմա ազգային ժողովի պատգամավորները ունեն պետական գախնիքին տիրապետելու որոշակի աստիճանակարգություն։ Առանց Արցախի աստիճանակարգության հիմա այդ աստիճանակարգության մի րոպե, եթե մենք արտգործնախարարին կանչենք մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողով, կասի ինձ խոսքը կանչել։ Եթե մենք իրան կանչենք եթե կանչենք իրան արտաքին կապեր, ինքը մեզ կասի դուք ինձ կոնկրետ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի հետ կապված ձևակերպումներ տվեք, որտեվ այդ մարդիկ արդեն այնքան են խորացել, որ իրենց հանրայինով կարողանում են գնալ այնտեղ ռեպորտաժ պատրաստել, որ սա ադրբեջանական հատված է, մենք սրա հետ կապ չունենք։ Երբ որ այս ամեն ինչը լինել իրավականության շրջանակներում, ինչև եղել է Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականի բռնազավթումը, երբ Հայաստանի Հանրապետության իշխանությունները երբևէ թույլ չեն տվել, որ գերտերությունների շահերը Հայաստանի Հանրապետության տարածքում ուղղակի մարտադաշտ վերածեն, այս մեր պետականությունը պետ
պետությունը։ Հիմա երբ որ սրանք բոլորին հրավիրում են, ասում են եկեք, էսի Հայաստանի տարածքն է, էս էլ Հայաստանի ժողովուրդն է։ Եկեք ինչ ուզում եք արեք, ինչքան ուզում եք առաջ գնացեք, հետ գնացեք, ոչ սուվերեն տարածք ունենք, ոչ բանակ ունենք, մեզ ոչ մի բան պետք չի։ Այս պարագայում մենք պետք է կոնկրետ, հասցեական եւ մանրամասն հնարավորություն ունենանք լրացուցիչ գործիքակազմերով վերահսկելու մարդկանց, ում կասկածում ենք պետական դավաճանության մեջ, ում կասկածում ենք, որ ամեն փակ դռան հետևում իրականացվում են կոնկրետ դավադրություններ։ Պաշտպանության նախարարություն, պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածվում, որ Ռուսաստանում բանակցություններ են ընթանալու։ Հիմա հարցում եք, ինչ բանակցություններ, քար լռություն է, որովը մեկը չի պատասխանում։ Եվ դուք ինձ հարցում եք, ինչու է պետք Արցախի հանձնաժողով։ Այն, ինչ հիմա, ինչի մասին մենք հիմա խոսում ենք, Տիկին Մկրտչյան, եթե մեկ բառով նկարագրենք, երկու բառով, կոչվում է քաղաքական ճգնաժամ։ Քաղաքական ճգնաժամ, որը չի հանգուցալուծվել։ Ձեր նկարագրածը դա է։ Եվ հիմա, եթե մենք չենք համակերպվում այս իրավիճակի հետ, եթե ընդդիմությունը չի համակերպվում այս իրավիճակի հետ, պետք է կտրուկ քայլեր ձեռնարկի։ Լավ, մանդատները վերցրել եք, բարով վայելեք, եթե կարելի է այդպես ասել։ Բայց Հայաստանում այլևս ներողություն, ես պետք է դրան անդրադառնամ, վայել Հայաստանի Հանրապետությունում վերջին 3 տարում ընդամենը մի խմբակի համար է։ Դա Նիկոլին շրջապատող խմբակն է։ Դե աշխատավարձերը բարձրացրել, ընդդիմությունն էլ է օգտվելու այդ բարձր աշխատավարձից։ Որ ընդդիմության աշխատավարձն են բարձրացրել։ Պատգամավորների աշխատավարձը։ Պատգամավորների աշխատավարձը բարձրանում է ազգային ժողովի կողմից ընդունվող օրենքով, գործակցով, որը չի բարձրացվել։ Իրանք իրancs որոշել են, որ պատգամավորի ծախսերը պետքա 50,000-ից 250,000 Եկամուտները ավելացան։ Դե եթե դուք ուշադիր եք հետևել, ինչպես մենք, այնպես էլ Հայաստան դաշինքը պատրաստվում են այդ օրենքի այդ կետը չեղարկման մասով ներկայացնել ազգային ժողովում առաջարկություն։ Իսկ այն հապճեպությունը եւ արտահերտ նիստով արագ-արագ վերջում ափալ-թափալ, արդեն նոր ազգային ժողով կա, բայց իրանք բերում են այդ 250,000-ը անցկացում են, ակնհայտ է, որ դա իրանք падգամավորների համար է արվում, այո, իհարկե, եւ գիտեք ինչ, մենք մինչեւ ազգային ժողով գալ եւ այս ամենի խոսակցությունները նրա մասին էր, որ Պարքի վճարն էլ է, ի՞նչ ասենք, ինչպես կարող է մարդը պատերազմ պարտված երկրում բարձրացնի պետական կառավարման մարմնում աշխատողի աշխատավարձը։ Հիմա նույնը արել են իրանք այդ մարդիկ մի ոպե, իշխանությունը նույնը արել է քաղաքապետարանում։ Իրանք 200,000-ից իրանք վարչական շրջանի ղեկավարի աշխատավարձը դարձրել են 480,000, միլիոնից ավել դարձրել են իրանք քաղաքապետի աշխատ, դանդիմության համար են արել, թե արել են նրա համար, ովքեր իրենց ծաներողություն, ովքեր իրենց ծառայեցին ազգային ժողովի արտահերտ ընտրություններից առաջ, հիմա այդ մարդկանց պենց փող են բաժանում։ Իհարկե, եթե վերադառնանք հարցից, եթե քաղաքական ճգնաժամի հետ մենք չենք համակերպվում, ընդդիմությունը չի համակերպվում, պատրաստվում եք վերադառնալ նորից փողոց, թե արդեն անվերադարձեք հեռացել։ Ես այդ ձևակերպումներին ինչու համաձայն չեմ, որովհետև մենք փողոցից չենք հեռացել մեկ, մենք հնարավոր բոլոր ձևերով պայքարել ենք, եւ եթե դուք ինձ ու իմ ընկերներին տեսնեք, վստահաբար գոնե թույլ չեք տա ինձ ստել, որ որևէ հնարավոր հնարք մեխանիզմ, միջոց, ինչը որ մենք տիրապետել ենք, դա կիրառել ենք ու օգտագործել ենք։ Մենք չենք գալիս ազգային ժողով, ես նորից եմ կրկնում, ինչ որ մարդկանց պարոն նախարար կամ պարոն վարչապետ դիմելով։ Այս երկրում 2018 թվականից հետո չկա որևէ մեկը, ով պարոն վարչապետ է, որտեղ կամ մարդ, ով որ բռնազավթել է իշխանությունը։ Ուրեմն իր հետ պետք է իշխանությունը բռնազավթածի լեզվով խոսես։ Եթե մարդիկ եկել են ազգային ժողով ու իրենց իսկ այդ, չգիտեմ, ԿՊ ով էր դա, խմբակցության չէ, Կուսակցության խոսնակն է, կարծեմ, ասում է, որ չեմ ճանաչում ես իրենց, ասում է, որ ուսապարկը, կապիտուլանտի շատ ավելի մեծ արժեք ունի, քան մեր падգամավորը։ Հիմա եթե ես այդ մարդուն ասեմ, պարոն падգամավոր, ինքը չի վիրավորվի, կամ Տիկին падգամավոր, իհարկե կվիրավորվի, որովհետև Նիկոլի ուսապարկը շատ ավելի բարձր տեղում է, այսինքն իրենք ընդհանրապես ուսապարկերի խմբակցությունն են։ Իրենք որոշել են, որ այդ անկամ անդեմ եւ համոզմունքներ չունեցող իր վերաբերմունքը փոխել է սեփական խմբակցության վրա։ Դա իրենց գործն է, բայց մարդիկ, ովքեր չունեն կամք, համոզմունք եւ որոշում կայացնելու ունակություն, իրենք իրենց համոզել են, որ այդպես երևի թե պատասխանատվության ժամին էլ իրենց չեն հիշի։ Այսինքն ձեր գործունեությունը չի սահմանափակվելու խորհրդարանի պատերի ներսում։ Խորհրդարանում ես չեմ պատրաստվում եւ մեր խմբակցությունը չի պատրաստվում օրինակ քննարկել, չգիտեմ, իմ մասնագիտական մի օրինակ բերեմ, հա, քաղաքացիական օրենսգրքում, գիտեք ինչ, այսինչ մի բանը թերի է, եկեք կարգավորենք։ Ես շատ մեծ ցանկություն կունենայի, որ Հայաստանի Հանրապետությունը լիներ այն իրավիճակում, որ ես այնտեղ գնայի որպես, չգիտեմ, մասնագիտությամբ իրավաբան եմ, գնա իրավաբան, ասեի, գիտեք ինչ, իմ նախորդ փորձը ցույց է տալիս աշխատանքային, որ ստեղ խնդիր կա, ստեղ խնդիր կա, ստեղ։ Այսինքն կառուցողական տրամադրված չեք։ Այսինքն երկրում, որը հիմա ճգնաժամի մեջ է, ադրբեջանցիները 2 ամսից ավել է 2000 հոգով
այդպես են ասում, դեռ ավելի շատ ադրբեջանցիների մասին տեղեկատվություն կա, գտնվում են մեր սուվերեն պետությունում, մենք երասխում ունենք կոնկրետ պատերազմական իրավիճակ, Սև լճի համար որոշել են, որ պատերազմ չեն կանում, Արցախ անտերության մեջ, դուք ինձ ասում եք, որ քաղաքացիական օրենսդիրք քննարկելը դա կարուսողական է, կարուսողականը նա է, երբ որ քաղաքացիական օրենսդիրք քննարկվի, դուք աճկնական ասում եք, որ քաղաքացիական օրենսդիրք քաղաքացական օրենսգրքում փոփոխություն կատարելն է կառուցողական ընդդիմություն, թե դա ընդհանրապես ընդդիմության իմիտացիա ու Նիկոլ Փաշինյան հնարավորություն տալիս վերջի երկրի վերջի կտորներն էլ Թուրքին ծախելու։ Այսինքն մենք թողենք հիմա միշտ հայտնի նման հարցերի վերաբերյալ։ Այսինքն ձեր կարծիքով հիմա Հայաստանի Հանրապետությունում ամենակարևորը քաղաքացական օրենսգրքի փոփոխությունն է։ Եթե դուք այդպեսի ընդդիմություն եք պատրաստել, ես թույլ տվեք հիասթափեցնեմ, որ դուք իմ գործունեությունը ազգային ժողովում չեք կարող հավանել, որտեղ դուք չեք տեսնի մի օր, երբ որ ես նստեմ ասեմ, որ ես քաղաքացական օրենսգրքի փոփոխությունը կատարեք, մինչև մեր երկրում Նիկոլ Փաշինյանը միջանց կհանձնում։ Երբ որ Ադրբեջանի նախագահն ասում է, որ Զանգեզուրը իրենց պատմական հողն է, Սյունիք գոյություն չունի, Ղարաբաղ գոյություն չունի, Արցախ բաբշե այդ ինչա, ինչ կարգավիճակ։ Ես այդ ժամանակ այսպես լուրջ դեմքով նստեմ, ասեմ, գիտեք ինչ, ես կրթություն եմ ստացել, մի հատ եկեք ցույց տամ իմ կրթությունը։ Դուք կհիասթափեք բոլոր քննիների նարադառնալ, բոլոր։ Պետք չէ առանձնացնել։ Դա նորմալ աշխատող երկրում է, նորմալ աշխատող պետական ապարատում է։ Մեր երկիրը կոլապսի մեջ է։ Մեր երկրում պետական ապարատ չի աշխատում։ Մեր երկրում կան մարդիկ, ովքեր ունեն զարթած պաշտոններ, պայքարեք, էլի նույն ձև անցեք, էլի նույն պայքարին։ Որ պայքարին։ Փողոցում ակցիաներ իրականացրեք, հարավակներ։ Եվ ես հասկանում եմ, դուք ելնում եք նորմալ մարդկանց տրամաբանությունից։ Մոռանում եք, որ մեր դիմաց նստած է մի անմեղ սունակ, ում ու 3-4 ամիս այդ մինուս 10-20 ցրտին 40-ից 50 հազար մարդ հավաքվում էր ամենօրյա ռեժիմով գրեթե ու բոլոր քաղաքական ուժերը ասում էին՝ լսի, դե թե դու նույնիսկ դավաճան չես, հիմա արի դուրս արի, թող մենք այս երկրի մնացուկը փրկենք ուղակի։ Ինք ասում է՝ ոչ, որտեվ այս մարդը ծրագիր ունի, հասկանում եք, ու դուք հիմա ինձ ասում եք նորմալ քաղաքական եւ քաղաքագիտական տրամաբանությամբ մենակ էս արեք հերիքա։ Չէ, դուք լուծում չեք արել, եկեք Նիկոլ Փաշինյանը մեծ ծ այնպես ինչպես եկել է իշխանությունը բռնազավթելով, ինքը այդպես չի գնա, ինքը հպատակեցրել է իրավապահ համակարգը, ուժային համակարգը, եւ ճնշելով ու վախերով հայ հասարակությանը, գիտեք ինչ ասում, ասում շատ լավ է, դուք հասկացել եք, որ ես դավաճան եմ, բայց դուք շարունակում եք ինձնից վախենալ, եւ ես հիմա ձեզ վախով կպահեմ, ստով չեմ կարող, ուրեմն վախով կպահեմ։ Դրա համար եթե խորհրդարանի ամբիոնը պետք լինի Նիկոլ Փաշինյանի ձեռքից վերցնել այդ մենաշնորը, որ ինքը ուներ էս 3 տարի ընթացքում, մենք դա էլ ենք անելու, ցանկացած պահին, ցանկացած գործողություն, որի անհրաժեշտությունը կլինի, դա արվելու է։ Մենք փողոցից չենք գնացել, որ ես ձեր հարցին պատասխանեմ, արդյոք վերադառնալու ենք, թե ոչ։ Չէ, դուք քիչ առաջ ասիք, որ դա արդյունք չի տալիս, դիմացինը սա է, նայ։ Ես ասեցի, որ միայն այդ գործիքակազմը ակնհայտ է, որ արդյունք չի տալիս, ինչու՞, որովհետև դիմացը ոչ թե տրամաբանական քաղաքական գործիք չէ, այլ որևէ գործիքակազմը առաջարկում ամփոփելով ձեր գործունեության մասին է, քանի որ ընդհանուր մեր հաղորդումը։ Եթե մենք ասում ենք, որ փողոցով խնդիրը չի լուծվում, խորհրդանում ենք, չենք պատրաստում կառուցողական ընդդիմություն լինել, ասեք դուք ինչ գործունեություն ունեք ծավալելու, որը նպաստելու է մեր երկրին քաղաքական առհասարակ ճգնաժամը հաղթահարելու։ Ես մինչև հարցին առանձնանալ, ես պետքա ձեր բնորոշումները բացահայտեմ, որովհետև երբ որ դուք նշում եք կառուցողական ընդդիմություն, ես նորից եմ կրկնում, մի պետությունում, որը փլուզման եզրին է ուղակի, որովհետև ամեն անգամ, երբ որ այդ դավադիր Նիկոլը դուրս է գալիս մեր պետությունից, մեր դաշնակիցներից ղեկավարներից որևիցե մեկ ասում է, որ այ լավ է, եկել ես ցավոտ լուծումը արա, լավ է, եկել ես ցավոտ փաստաթուղթը քո պետության համար ստորագրի, նշանակում է, որ մեր պետությունը իրականում քայքայման եզրին է, գաղտնիք չեմ ասի, նշեմ, որ բանակ չունենք, գաղտնիք չեմ ասի, որ նշեմ, բանակցող չունենք, ոչինչ չունենք։ Եվ այս պայմաններում, եթե ձեր կարծիքով իմ կողմից ներկայացվող խելացի դեմքով օրենսդրական նախաձեռնությունները դա կառուցողական ընդդիմություն է, ուրեմն դուք այո հիասթափվելու եք, որովհետև մենք լինելու ենք ոչ թե կառուցողական ընդդիմություն, այլ մենք լինելու ենք պայքարող ընդդիմություն, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հիմա ուղակի սրտում վախով սպասում են նրան, որ այս անգամ եւս չունենան հիասթափությունը, որ բոլորը ուղակի Նիկոլ Փաշինյանի ասածով են շարժվելու, եւ որևէ մեկը կլինի, որ իր հնարավորությունների սահմաններում դրա ձեռքը, այդ դավաճանի ձեռքը կբռնի։ Այդ ձեռքը բռնելը շատ դժվար է, ես ձեր հարցը հասկանում եմ, որովհետեւ երբ որ մարդը վերածվում է բռնապետի, եւ այդ մարդը այդ բռնապետության հասնելու ճանապարհին ընդունակ է եղել ամեն ինչի, եւ հիմա էլ ունի ճագուճ եւ իր երևակայական պողպատե մանդատ, դա նշանակում է, որ յուրաքանչյուր Հայաստանի
հանրապետության քաղաքացու իրավունքները եւ ազատությունները ոտնահարման վտանգի տակ են, ինչպես ձեր, այնպես էլ իմ, որտեւ իրեն որևէ բան չի հետաքրքրում, դու պատգամավոր ես, թե ոչ ինքը չունի ոչ քաղաքական եւ ոչ էլ իրավական գիտակցություն։ Ինչ վերաբերվում է ինչ ենք անելու, մենք իրականում պետք է հնարավոր բոլոր ամենափոքր շանսից ազգային ժողովի հանձնաժողովից մինչև փողոց, փողոցից մինչև ազգային ժողովի գլխավոր ամբիոն կարողանանք այս հարցերին ոչ միայն բարձրաձայնման, այլ նաև հնարավորության դեպքում գործողություններով արձագանքել։ Ես չգիտեմ, եթե դուք ինձ հիմա ուզում եք ուղակի պատասխան նրա, թե ինչպես պետք է Նիկոլ Փաշինյանին վռնդել, ես ցավոք չունեմ այդ հարցի պատասխանը։ Եթե դուք ներկայացնում եք, որ դա է միակ ճանապարհը ճգնաժամը հաղթարելու, այո, ես դա եմ։ Այո, դա է, որովհետև եթե Նիկոլ Փաշինյանը կա, ուրեմն Հայաստանի Հանրապետությունը չկա։ Սա է բանաձևը։ Անդիմությունը միայն քտիները արձանագրելու համար չէ, նաև պետք է ճանապարհը ներկայացնեք, ինչպես։ Պետք է Եթե մենք նախորդ 3 տարիների ընթացքում էլ խորհրդանում ունենայինք ընդդիմություն, հնարավոր է մենք այս հարցերի պատասխանները իրար հետ ունենայինք, բայց քանի որ 2018 թվականի խորհրդարանը ձևավորել Նիկոլ Փաշինյանը, որտեղ ինքը իր ստով ու կեղծիքով այնքան էր բոլորին պարուրել, որ ինքը հնարավորություն ունեցավ ոչ միայն իր 54%-ի հարցելուցի, այլ նաև մնացած ընդդիմադիր խմբակցություններում կարգավորումներ մտցնի, այստեղ մենք հնարավոր մենք ուղղակի բաց թողեցինք 3 տարի։ Հիմա իր ձեռքը չհասա, ներողություն, ես ավարտեմ։ Հիմա իր ձեռքը չհասավ ընդդիմության այլևս եւ ընդդիմությունը ինքը չկարողացավ ձևավորել խորհրդարանում այնպեսին, ինչպեսին, որ ինքը կցանկանա։ Մենք այս առաջի քայլը հաղթահարել ենք փաստորեն։ Մենք այլևս իրեն կարող ենք ինչ որ ոլորտներում ասել ոչ։ Հիմա մենք պիտի հասկանանք, որ այս մարդը շարունակում է մնալ այս երկրում բռնազավթած իշխանության տերը։ Այո, սա փաստ է։ Այո, մենք ապրում ենք ջախջախված հասարակությունում, մենք ապրում ենք բռնազավթված պետությունում, մենք ապրում ենք կապիտուլացված պետությունում։ Այս իրականությունից փախչել հնարավոր չէ։ Խայտառակություն է ամեն ինչ։ Կան մարդիկ, ովքեր կատարել են ծանր հանցագործություններ, հիմա մեզ ուզում են ասել՝ «Դե լավ, այդ ամեն ինչը մոռացեք, եկեք այն մանր միջիններով զբաղվենք, թող մնա այդ ամեն ինչը»։ Ոչինչ չի մնալու։ Մենք պետք է ամեն ինչ անենք, ու հազարավոր, 100 հազարավոր մարդիկ մտածում են այսպես, որ ցանկացած հարմար պահ պետք է օգտագործել սրանից ազատվելու համար, սրան վրընդելու համար, որտեղ դա է լինելու ելակետը, դա է լինելու այն զրո կետը, որից մենք սկսելու ենք որևէ կերպ դուրս գալ այս ճահիճից, որում գցել են մեզ կոնկրետ Նիկոլը եւ իր խմբակը։ Շնորհակալություն։ Ես ուշադրություն։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ։ Շարունակեք հետևել մեր հաղորդակցին կուրսերին։ Առողջ երեք եւ անվտանգ։ Հաջողություն։